Դուք չեք հավատա, թե ինչպես մի մարդ նվաստացրեց Անգլիայի բանկը։ Այդ մարդը Ջորջ Սորոսն էր։ Նա պատմության մեջ մտավ որպես մարդ, ով 1992 թվականին մեկ գործարքով վաստակեց 1 միլիարդ դոլար։ Այդ օրը ֆինանսական աշխարհում հայտնի դարձավ որպես Սև չորեքշաբթի։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Սորոսը կանխատեսեց, որ Միացյալ Թագավորությունը ստիպված կլինի լքել եվրոպական արժութային համակարգը։ Նա 9 միլիարդ դոլար պարտք վերցրեց, խաղալով բրիտանական ֆունտի անկման վրա։ Եվ ճիշտ էր։ Ֆունտը ընկավ մոտ 2 դոլարից մինչև 1.5, իսկ Սորոսը դարձավ առաջին մարդը, ով մեկ տարում վաստակեց 1 միլիարդ դոլար միայն մեկ գործարքից։ Սորոսը ցույց տվեց, որ մի ճշգրիտ վերլուծված քայլը կարող է փոխել ամեն ինչ։ Միացեք մեզ, որպեսզի գրեք ձեր հաջողության պատմությունը։